Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, սեղմեք լայք և կիսվեք ձեր ընկերների հետ, քանի որ այն իրենից ներկայացնում է վերլուծական, բարոյախրատական և ազգային ծրագիր։ Նախ ուզում եմ ձեզ ասել, որ ես ուզում եմ այսօր շատ քիչ խոսել Հայաստանի մասին, ես կխոսեմ ազգային անվտանգության դիվերսանտ տերրորիստական խմբավորման մասին, որը բավական հետաքրքիր տվյալներ է, որից եւ կարճելով, սա ի նկատի ունեմ Հայաստանի չէ, ԿԳԲ-ի խորհրդային, որի մնացուկները մինչեւ այսօր կան, որից կարող եք դուք ինքներդ հետեւություն անել, ինչերի մեջ են նրանք, ինչ գործողություններ են կատարել աշխարհում եւ ինչ նրանք արել են Կովկասում։ Ասեմ ձեզ, որ Կովկասում առանց նրանց դիվերսիաները լռում են, դիվերսիաների մասին լռում են, բայց շատ հասկանալի է, որ Կովկասի տարածքում հատկապես թե լինի Հայաստան, թե լինի Վրաստան, առանց նրանց դիվերսիաները, հիմա ես կպատմեմ, դուք արդեն կնմանացնեք, ինքներդ կգրեք, խնդրում եմ տակը, շատ հետաքրքիր է, որ դիվերսիային կնմանացնեք սա։ Իրենք միայն նշում են իբր Չեչնիայում։ Հիմա հերթով սկսենք, նախ ինչպես է լինում, որ այս դիվերսիոն խումբը առաջանում է, այսինքն ազգային անվտանգության հատուկ լրտեսական դիվերսիոն խումբ։ Ուրեմն 1958 թվականին, երբ որ խորհրդային միությունը դեռ Բեռլինի պատը չէր դրել, Բեռլինում կա մի կամուրջ, որը անվանվում է պայմանականորեն գերիների կամ շպիոնների փոխանակման կամուրջ կամ շպիոնների կամուրջ։ Այդ կամուրջի վրա երկու կողմերը, խորհրդային միությունը եւ արևմտյան երկրները, փոխել են իրենց գերիներին, այսինքն գերիներին կամ շպիոններին, իրար հետ համագործակցել են, խոսել են, որ շպիոնը փոխեն մյուս շպիոնով, լրտեսը լրտեսով։ Իրականում 1958 թվականին Գերմանիայի դեսպանատանը աշխատող խորհրդային ղեկավարներից մեկը, ԿԳԲ-ի, պետք է գնար իբր փոխելու իր եղբայրներից մեկին, որ իր հարազատ եղբայրն էր, որը ԱՄՆ-ում նրան շպիոնության վրա բռնել էին։ Նրա անունը պայմանական նշանակված էր Աբել։ Մարդը նախ, որ այդ մարդը, որը որ ԿԳԲ-ի այդ ժամանակվա անդամն էր, ինքը դեսպանատան անդամ էր, 1958 թվականին ինքը զարմացած նայում է, որպեսզի հասկանա, որն է իր եղբայրը, ով է խորհրդային միության այդ հզոր լրտեսը, որին կարողացել է ԱՄՆ-ն բացահայտել, ձերբակալել և բերել են փոխանակելու։ Իրականում դա լինում է խորհրդային միության հրյա Շմիդ ազգանունով լրտեսներից մեկը, որին փոխանակում են, և նա հանդես է գալիս իբրև եղբայր, բայց բանից պարզվում է, որ բավական մեծ լրտեսություն է արել ԱՄՆ-ում ի օգուտ խորհրդային միության։ Այդ ժամանակվանից կատարված գործողություններից և փորձերից ի հայտ է գալիս, որ հետո Բեռլինի պատից հետո ի հայտ է գալիս, որ լրտեսական ծառայությունը պետք է կատարի ավելի մեծ գործ, ավելի հզոր գործ։ Իսկ ընթացքում լրտեսական շատ մեծ ցանց է բացվում նաև խորհրդային միության կողմից գրաված արևելյան Եվրոպայի երկրներում, որոնք պետք է վերահսկեին տեղի լրտեսական, տեղի կառավարություններին, որ նրանք 100% վստահ է, խորհրդային միությանը ենթակա են, թե չէ, հետագայում նրանք արդեն դնում են իրենց համար նոր լրտեսական ցանցեր աշխարհի բոլոր երկրներում։ Հիմնականում լրտեսական ցանցի ամենամեծ նպատակն է լինում մարդկանց հասցնել, որպես դիվերսանտ մարդկանց հասցնել ընդունակ ամեն ինչի, այսինքն իր սեփական մահվանգնով, իր ընկերոջ մահվանգնով, իր սեփական տանջանքների գնով հասցնել այդ մարդուն այն վիճակի, որ ինքը անընդհատ հոգեբանորեն, նախ եւ հոգեբանորեն եւ ֆիզիկապես պատրաստում են, որ ինքը տանջանքների ծայրաստիճան ձևով պիտի սովորի ընդհուպ մինչեւ ընկերների մահին կամ հարազատների մահին կամ պետության մեջ պետ եղավ պետական ինչ-որ զինվորների կամ պետական զորքերի մահին։ Ուշադրություն դարձրեք այս մասին, որովհետև խոսքը հիմնականում շեշտ դնելու եմ սրա վրա։ Ուրեմն, երբ որ այս լրտեսական ցանցը ստեղծվում է, այս ԿԳԲ-ում և ներքին գործերում կան հատուկ դեսանտային խմբեր, որոնք տարբեր անուններով գործում են։ Մեկը անունը կհիշեք պատերազմի ժամանակ կոչվում էր հատուկ վերահսկողության մի ուղղությունը Սմերժ, մյուսը կոչվում էր դեսանտ, մյուսը սա, մյուսը զարիա, մյուսը նա։ Եվ որոշում են, եւ ինչից է առաջանում սա, դեռ 1979 թվականին
երբ որ արդեն որոշում էին, որ Աֆղանստանի վրա հարձակվեն, իրականում Աֆղանստանի վրա կատարել հարձակումը եւ աֆղանական ղեկավարին գահից քցելը խորթային կատարում են խորթային կադիբի զորքերը, որի ղեկավարը հետագայում դառնում է այս դիմպել հատուկ ծառայության դիվերսանտ լրտեսների ղեկավարը։ Եվ նրա մոտ միտքի առաջանում նա գալիս է Կրեմլում, Անդրոպովին այն ժամանակ կադիբի ղեկավարներ խորթայինության զեկուցում է, որ ինչու չստեղծվել այնպիսի դիվերսանտ խումբ, որը ոչ թե լինի, ասենք, ցուցադրաբար, ինչպես ցույց են տալիս ինքնաթիռներով, ուղաթիռներով, տանկերով, յուղերը մաքրելով կամ քաղաքները մաքրելով, այլ լինեն թաքուն, հատուկ պատրաստված մարդիկ, որոնք կարող են ամեն ինչը անել անձը։ Հասկանում եք, չէ՞։ Ես հիմա սրան կապելու եմ բոլորը թե Հայաստանի, թե մյուս դեպքերի հետ։ Այսինքն ստեղծվում է մարդկանց մի խումբ, մոտավորապես 1500 հոգանոց, որոնք ցանկացած գործողություն կատարում են անձը։ Լինի դա սպանություններ, լինի դա պետական գաղտնիք, լինի դա ներքին գործեր, հասկանում եք, եթե ներքին գործը իրենից ներկայացնում է պետական նշանակության վնաս, նրանք այդ գործողությունները կատարում են անձը։ Այսինքն ստեղծվում է մի ընդհանուր կառույց, մոտավորապես նմանությամբ հին ասասինների, որոնք կատարում են սպանություններ, հիմնականում ձերբակալություններ եւ վնասազերծումներ, հիմնականում 90%-ը սպանությամբ, որովհետեւ նրանք չունեն ժամանակ այդ բռնվածի հետ ինչ որ հարց լուծելու, նրանք կատարում են իրենց գործողությունը, հրաման են ստանում ֆիզիկական ոչնչացման։ Այսինքն մոտավորապես ստեղծվում է պետության կողմից հովանավորվող պրոֆեսիոնալ մարդասպանների խումբ, որը հետագայում աչքի կլինի մոսկովյան, հետագայում արդեն մոսկովյան մի շարք սպանությունները, որոնք չեն բացահայտվում, նրանց ձեռքի գործնեն, կլինի Կովկասի սպանություններ, հերթով սրանց կանրադառնում։ Հիմա ինչա կատարվում Աֆղանստանում։ Աֆղանստանում, քանի որ խորթային միությունը տեղին տեղյակ չէր, տարածքին տեղյակ չէր, նա փորձում է իրեն լրտեսական ցանցով աշխատել, որպեսզի Աֆղանստանում կարողանա հաջողության հասնել։ Սկզբնական շրջանում ուժերի գերագույն քանակով հարձակվելուց հետո կարողացավ արագ հասնել հաջողության, բայց հետագայում պատերազմը ձգվեց, որն էլ դարձավ խորթային միության վախճան, ինչպես հիմա դառնալու է Ուկրաինայի պատերազմը Ռուսաստանի վախճան։ Հիմա հերթով գոյություն են ունենում Աֆղանստանում լեռների մեջ թաքստոսներ, որոնք այն ժամանակվա խորթային զինվորները, որոնք ունեն լավագույն զենքերը աշխարհում, բերեք ճիշտն ասենք, այդ զենքերով շատ արագ գravelով Աֆղանստանը, մտածում են թե վերջ, վերջացրել են այդ թաքստոսներով, պիտի լինի մի երկու հատ գյուղացի պիտի լինեն, դրանց գravel են եւ 4 կիլոմետր Պակիստանի սահմանի վրա թաքստոց է լինում, որտեղ պահված են լինում մոտավորապես 100-150 գերիներ եւ մոտավորապես 200 հոգի հատուկ պարապած ծառայության զինվորներ, որոնք էթնիկ աֆղանացիներ են լինում, աֆղաններ են լինում պշտուններ, բայց նրանց ղեկավարությունը հիմա կասեմ ով է անում։ Եվ խորթային միությունը հասկանալով, որ ընդամենը ԱՄՆ-ն ուներ այդ ժամանակ 500 հատ Աֆղանստանում, ընդամենը 500 հատ զինվոր, չէ, ավելի շատ կոորդինատոր եւ ինստրուկտորներ, այսինքն ուսուցիչներ, խորթային միության հսկա զորքի դեմ, բնականաբար ԱՄՆ-ն ոչինչ չէր կարողանալ, խորթային միությունը վերցնում է տարբեր դաժանությամբ, գնդակարելով, յուղի բնակիչներով, առլի դաժանությամբ, որ աշկի ընկնում այդ 1.5 տարվա դեմի 1.5 տարվա մեջ խորթային միությունը գնդակարում է խորթային զինվորները 3-ից 3.5 միլիոն մարդու։ Սա իրական թվերն է։ Հասկանում եք, սպանությունները հաջորդում են իրար, եւ դա է նպաստում, որ Պուշտուն ազգը այնքան են վերացնում, բերում են, աճեցնում են Տաջիկն ու Ուզբեկը, որ մինչեւ այս թալիբների գալը արդեն աֆղան բնակչությունը, որը ժամանակին 80-85% էր էթնիկ բնակչությունը, գլխավոր իջել էր 30%։ Հիմա նոր թալիբները եկան, նորից մի քիչ աֆղանների թիվը ավելանում է, որովհետեւ ճնշում են Ուզբեկին, Տաջիկին, քանի որ դա իրենց երկիրն է։ Իսկ սրանք խորթային ուղղության են, դրա համար ոնց որ հայերին էին խափում Թուրքիայի տարածքում, ասում են կազատագրենք, միշտ է այստեղ պրոգետնի Տաջիկին Ուզբեկին խաբել են, թե գալու ենք ձեզ երկիր տանք, դրա համար անցել են խորթային միության կողմ։ Ինչև է, տեսեք ինչա կատարում։ Այդ լեռը գravel-ը տալիս են ընդամենը 1500 սվինպելի զինվորներին, որոնք կարողանան լեռը գravel։ Լեռի մեջ թաքստոց, բայց իրականում նրանք ապշած են լինում, քանի որ լեռի մեջ լինում են առելի քանակությամբ զենք ու զինամթերք, ահռելի քանակությամբ, մոտավորապես 2-3 գումարտակի։ Չհաշված կռվողների թիվը լինում է 150-ից 200 հոգի։ Իհարկե, Վիմպելը ունենում է ռազմազինվորների բավական մեծ պակաս, տանկերի եւ այլն կորուստ ներողություն, բայց նա կատարում է իր գործողությունը։ Կատարելով այդ գործողությունը, կատարյալ նրանց տալիս են ավելի բարձր պաշտոն, որ կատարեն այլ տարածաշրջաններում այլ գործողություններ։ 80-ականներից հետո նրանք, տեսեք, ինչ են անում, լրտեսական մի էսպիսի հետաքրքիր խաղ են։
Քանի որ խորթային միության լրտեսներից մեկը գերեր ընկել ԱՄՆ-ում, նրան պետք էր ազատել։ Խորթային միությունը չունենալով համապատասխան մարդ, որի հետ փոխանակի, այդ ժամանակ ժողովրդից գաղտնի է պահվում Ուրալ հասած ամերիկյան օդաչուին, որը կատապուլտով թռած է լինում, ինքնաթիռը պայթեցված է լինում։ Խորթային միության այդ օդաչուն, ամերիկյան այդ մի օդաչուն բավական չի լինում, որ խորթային միության այդ թանգարանոց լրտեսին ազատ է։ Եվ այդ ժամանակաշրջանում Բուլղարիայում իբր թե շպիոնաժի մեջ մեղադրվում են երկու ամերիկացի ուսանող, որոնք տեղում ձերբակալվում են ԿԳԲ-ի կողմից։ Որն է լինում է կուլմինացիոն բանը, որ ամերիկայի քաղաքացիները կարող են ոչ միայն խորթային միությունում, այլ նաև խորթային ճամբարի ցանկացած երկրում, կլինի դա Եվրոպան, Աֆրիկան թե այլն, ուղղակի ձերբակալվեն, որպեսզի փոխեն։ Եվ ԱՄՆ-ն գնում է այդ փոփոխության։ Այնց այդ փոփոխությունը բերում է նրան, որ այդ մարդը կոորդինատոր է հանդիսանում ամերիկյան ուղղության պարապմունքների, ի նկատի ունեն ոչ միայն նահանգների, այլ նաև կենտրոնական Ամերիկայի և Իմպելի մարդկանց մեջ։ Սկզնական շրջանում խորթային զորքերը իրենց խորթային միության այս ծառայությունը մարդասպաներ իրենց պատկերացումներով իրենք լավագույնն են, քանի որ Աֆղանստանում հաղթել են։ Բայց նրանց մոտ առաջանում է մի մեծ պրոբլեմ 1986 թվականին, երբ խորթային զորքերը Թաքուն մտան Ադիս Աբեբա, իջան հենց Ասմերա այսօրվա Էրիտրեայի տարածք եւ այնտեղից հասան Ադիս Աբեբան գրավեցին իմիջալուց Կուբայի զորքերի հետ։ Այս տարածաշրջան խորթային միություն ունեցավ շատ մեծ զոհ, դրա համար չպրոպագանդեց այս պատերազմը գրաքննության ենթարկվեց, իմիջալուց պատերազմի մասնակիցներից մեկը, որ եզակի մարդիկ են կենթանի մնացել, մեր հայ հրամանատարներից է, չգիտեմ հիմա մեղրում է թե չէ, Հոյակապ մի հրամանատար, մենք նրա տեխնիկական, տակտիկական տվյալներին ոչ մեկս չենք կարող հասնել, նա այնպիսի բաներ էր անում, որ հիմա եթերով ասելի չի, որտեղ գաղտնիք է, նա այնպիսի հնարքների է տիրապետում։ Մի խոսքով, հատուկ ծառայության զինվորներից մեկն է, հիմա հայկական բանակում է ծառը։ Հա, այդ մեր, ուրեմն ինչպես են հասնում, նախ հասնելով խորթային միությունը չունենալով հարավային երկրներում պատերազմ ունենալու փորձ, հիմնականում նրանց ուղարկում են ընդամենը նույն հագուստով եւ կարճ շորտերով եւ այլն։ Բայց իրականում այս զորքերը, քանի որ չունեն Աֆրիկայի այն ձևը, որ ձեռքերով ծառերից բռնացելն են, չէ՞ որ ջունգլիներ է, այսպես ձեռքերի ափերը օգտագործեն ամեն ինչ որպես, խորթային զորքերը բավական մեծ կորուստ են գրում։ Իհարկե կատարում են իրենց գործողությունները, բայց բավական մեծ կորուստ են գրում։ Հիմնական նպատակը լինում է սրանց, որ 3-ից 4 հոգի ուղարկեն, որպեսզի կարողանան մի ամբողջ գումար տակ պայթեցնել վնասազերծել։ Այսպիսի օրենքն է, այսպիսի որակավորում են ունենում այս զինվորները։ Բայց քանի որ 86 թվականից հետո էլ սկսվեց արշաչինը Արցախյան շարժումը, հետագայում Կովկասի տարածքում մի շարք տակ գոտիներ, հարգելիներս, նրանք տեղափոխվում են որպեսի փրկեն դեպնականաբար Ռուսաստանի տարածքներին, փորփը Ռուսաստանի տարածքներ, խորթային միության իրավահաջորդ իրեն հայտարարեց Ռուսաստանը, փրկեն Ռուսաստանին։ Բայց իրականում ինչ է կատարվում, ես էս ամբողջը հիմա կլորացնում եմ։ Խորթային միության են հանրապետությունների տարածքում, այդ թվում Հայաստանի, Վրաստանի, նախկին խորթային Լիտվայի, Էստոնիայի եւ այլ տարածքներում, որտեղ եղավ պայթյուններ, վնասներ, մարդկանց սպանություններ, այն որ հարցակում էին զինվորները, հիշում եք, բահերով զինվորական ծեծում էին ցույցի տեղերը, մարդիկ են սպանում հարյուրներով, ովքեր երիտասարդ են չեն հիշի, Թբիլիսիում, Ռիգայում, Երևանի դեպքեր են, Սարիթաղի եւ այլն, Կայարանի, մի խոսքով, այս ամբողջ դեպքերի ընթացքում մահացածները, որոնց ընդհանրապես ոչ մեկ չէր կարողանում գտնելու պատճել, դրանք իրականում կատարել են այս Իմպելի զինվորները։ Այսինքն նրանք նաև ներքին դիվերսիոն խմբեր էին, որոնք պետության մեջ էին կատարում դա։ Եվ նրանց ամենամեծ փորձությունը լինում է Չեչնիան, քանի որ Չեչնիայում կատարվող ռուսների լեզվով ասած, ուրեմն աշխարհում ոչ մեկ իր զինվորին մսաղած բառը չի օգտագործում, բացի ռուսներից, սա եկել է ռուսներից, մսաղած ասել զինվորին կամ թնդանոթի միս։ Չեչնիայում օգտագործվում է Սամայրաքաղաքը գրավելու դեպքում, Ելցինը զբաղված էր ինչ-որ առև տրով, իսկ ինչպես ես միշտ բազմից եմ ասել, մինչև այսօր էլ այդ տղեկը նստած են Աֆղանի տղեկը, այս նույն տղեկը նստած են Մոսկվայում, իրենք են հաստատում, որ մինչև այսօր այդ գեներալները Պուտինի շրջապատն են, որոնք ուղղակի ինչպես Արցախում հայ զինվորների օրգանները վաճառք կատարվեց հայ դավաճան ղեկավարների միջոցով թուրքերին եւ թուրքերը ուղարկեցին Իսրայել, նույնը կատարվել է Չեչնիայում, ուղղակի թիվը մի քանի անգամ բարձր, քանի որ ըստ որոշ տվյալների միայն 17,000 զինվոր խփել է գլխից ետևից եւ օրգանները ուղարկվել է, միայն 17-ը արդեն իմացած թիվն է, իսկ որը ծածկվեց թե Ելցինի ընթացքում են աշխանություն, թե հիմա Պուտինի ընթացքում։ Իսկ այդ տղաները, ովքեր խոսում են, նրանք ոչինչ չեն վախենում, նրանք, մենք որ ասում ենք,
կրշը թափած այդ կարգի մարդիկ են, որոնք ամեն ինչ առաջ կգնան, իրենք Մոսկվայում են այսօր ապրում, գործեր ունեն, տեղերը նույնիսկ կարող եմ ասել, որտեղ են նստում, մարդիկ կարող են գնալ շենքը տեսնել, մտնել խոսալ այդ տղեկի հետ, այնպես չի, որ այդ տղեկը չկան այսօր ու ինչ-որ մեկից վախենում են, նույնիսկ պետության մեջ են իրենցից վախում, որտեղ իրենք ամեն ինչի միջով են անցել, նրանց կուլմինացիոն եղել է Չեչնյան, ինչու հիմա ես կբացատրեմ, տեսեք, այն ժամանակ, որ խորհրդային միությունը կար, նրանց ամեն ինչը ապահովում էր խորհրդային կառավարության կողմից եւ նրանք կարողանում էին տարբեր երկրներում հաջողություն հասնել, դա կլինի Աֆրիկան, դա կլինի Աֆղանստանը, դա կլինի Նիկարագուան, որտեղ նրանք միջալոց հզորագույն վարժանք էին անցել, Նիկարագուայի վարժանքը խորհրդային միությունում իշ ձեռեր առնում, թե Նիկարագուային իրենք պիտի օգնեն, բայց տղաները ապշում են, որ այնտեղ կար մի մարզիչ, որը կարողանում էր 3 վայրկյանում 8% ճշգրիտ սրտին կրակել։ Պատյասխանում չէ, այդ մարզիչը իրեն սովորեցնում է ճիշտ կրակել, ամեն ինչը ամեն գործում են ժողովուրդ ջան, բարպետ կարող է լինել տարբեր ազգերի մոտ։ 3 վարկյանում 8% սրտի կրակելը դա խաղողպար չի ու ամեն մեկը տարբեր տեղ կանգնած։ Ինչևէ, այս ամբողջ դպրոցը անցած մարդիկ, որոնք մասնակցել են թեկուզ Կուբայի օգնության, այստեղ Եվրոպայում դիվերսիա, Ամերիկայի երկրներում դիվերսիա, իհարկե դիվերսիաների մեծ մասը հայտնի չէ, որովհետև չի բացահայտվել։ Բացահայտվում են նրանք, որոնք արդեն կան։ Բերում են Չեչնիա եւ նրանց որպես իբրև թե լավագույն զորքեր ցուցադրաբար տեղավորում են Գրոզնիի հյուրանոցում։ Եվ երբ որ Գրոզնիում արդեն բոլոր բնականաբար օտար երկրյա դիվերսանտները եւ այլն մտել էին թուրքական դիվերսանտների միջալյոց մտել են, իսկ որին Պուտինը հիմա եղբայրը անվանում, այդ իսկ ամբողջը Թուրքիայից եկած, Թուրքիայի միջոցով փողեր լվացած դիվերսանտներն են։ Գալիս են, մոտենում են նրանց եւ հայտարարում են հանձնվել կենթանի կմնանք, բայց նրանք ունենալով իրենց հատուկ ծառայությունը եւ չլինելով հասարակ զինվոր, որոնք հանձնվում ու գնդակահարվում են, նրանք ասում են, որ նրանք իրար մեջ խոսում են, որ չպետք է հանձնեն, որովհետև դրանից առաջ հանձնած 80 ոստիկանին ցուցադրաբար գնդակարում են հրապարակում։ Եվ նրանք փորձում են կռիվ տալ։ Խորթային ռուսական լրատվականը պատմում է, որ Վիմպելի տղաները, որոնք մահացան հիմնականում բոլորը, սա երևի վախ էր կամ ինչ-որ հրաման էր Ելցինին, որ ինքը վերացներ, որովհետև այդ տղաները եթե հետ կային, մեծ մասը երկիրը վերցնելու էին իրենց ծեռը։ Ուրեմն այդ պատերազմի ընթացքում, որտեղ ասում են չեչեններին, շենք ընդամենը շրջապատվում է չեչենների կողմից, 2 օր նրանք դիմադրելուց հետո վերջապես փամփուշտը վերջանալուց հեռահար կրակոցներով գնդակարվում են, սպանվածների թիվը լինում է մոտավորապես 50 հոգի, վիրավորներին 50, գերիներին 300 եւ այլն, այսինքն վիրավոր գերիները ամբողջովին կոտորվում են։ Ինչ է կատարվում Աֆղանստանում, այս տղեկը ինչ են հայտնաբերում։ Տեսեք, ընդհանրապես պատերազմի մեջ այս դիվերսանտ խմբերը իրենք կատարում են ավելի մեծ տեղակատվություն եւ իրենք լինում են թշնամու թիկունքում ավելի խորքի վրա, քան թե հասարակ զինվորը կամ դիմացային դեսանտ։ Ասենք, տեսեք, երբ որ նահանջ է լինում, բնականաբար իրենք հետ են գալիս։ Երբ որ գնում է առաջ խաղացում, այսինքն գրավում են, իրենք եւս 20 կիլոմետր առաջ են գնում, որ իրենց գործողությունները կատարեն։ Նրանք երբ որ գրավում են Աֆղանստանի այդ, որ ասեցի, այդ դիրքը, որը իրենից ներկայացնում է ռազմական բազա, նրանց նույնպես այնտեղ ամեն ինչի տեղը չեն լինում եւ տղաները հավաստում են, որ նրանք ուղղակի գրաված են լինում մեկ քարանձավից դիմացը կար մեծ զինապահեստ ու վարժարան, որին այդպես էլ նրանք չհասան։ Իրականում պարապասնողներին նրանք ման էին գալիս ամերիկացիների մեջ, փորձում էին նրանց ստիպում էին ճնշումներով, որ նրանք ասեին, ովքեր են իրենց ֆինանսավորողը պարապասնողները, բայց շատ զարմանալի է լինում, եւ հենց սա գաղտնիք է պահվում, որից հետո 1983 թվականի Չինաստանը խորհրդային միություն, որ մտավ վառեցին լազերով, սա կատարվեց, ամբողջ հովանավորչությունը կատարում են չինական հատուկ ծառայությունը։ Տեսնում եք, հիմա ռուսական ռոպագանդան հասկանալով սա անընդհատ միշտ էլ ասում է, որ մեր ճշնամին Ամերիկան, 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 բայց Աֆղանստանում պարզվում է, որ ամբողջ ռազմական ինստրուկցիան եւ զենքը իր վրա վերցրած է եղել Չինաստանը, ոչ թե Ամերիկան։ Իհարկե Ամերիկան օգտվել է այդ առիթից ինքնել իր գործն արել, բայց ամբողջ պատասխանատվությունը պատրաստության զենքի մատակարարման եղել է Չինաստանի, ստարանցիկ ճանապարհ հանդիսացել է Պակիստանը, որն էլ ասում են Պակիստաններ օգնում։ Այսինքն երկու հոգու անունը դուսակ է, մեկը տակի ցանող գործողություն է, եւ դրա համար էլ նրանք իրենց գործողությունն են կատարում Պակիստանում։ Ուրեմն սրանք փորձում են մի հետաքրքիր խաղ ԱՄՆ-ում անել, սրանց ղեկավարին ազգանունը կարծեմ Դրազդով էր, եթե չեմ սխալվում, այս հատուկ ծառայության ղեկավարին Դրազդովին ուղարկում են Ամերիկա դեսպանատանը աշխատելու։ Եվ քանի որ հասկանում են, որ նա 5 գելերից է KGB-ի, նրան վերբովկա անել այդքան էլ հեշտ չի, նրանք որոշում են մի հատ բան անել, այսպես խայց գցել, որ ամերիկացիներ իրենց հետ աշխատեն։
Իբր դրոզնովը դուրս է գալիս իր գործի տեղից, իբր թե դուրը բաց է թողնում, իբր թե կարևորագույն փաստաթղթերը մոռանում է մեքենայի մեջ։ Հետո կամերանով հեռվից հետևելով նայում են, որ ամերիկացին գալիս է, ամերիկայի հատուկ ծառայությունը գալիս վերցնում է եւ դրում է մի փաստաթուղթ։ Գալիս են իրենք բացում կարդում են փաստաթուղթը, տեսնում են, որ գրած է մենք այդքան էլ միամիտ չենք, որ դուք դրեցիք այդ փաստաթուղթը, որ մենք վերցնենք։ Իմ սա մենք ընկալում ենք որպես համագործակցություն, որի դիմաց մենք ձեզ կվճարենք գումար։ Սրանք էլ որոշում են այնպիսի սխալ տեղեկություններ տալ, որ ճշտին մոտիկ լինի խորհրդային միության պրոպագանդայով, հեռուստացույցով ցույց են տալիս եւ այլն, այնպես որ ճշտին մոտիկ լինի, այսինքն իրենք 3 օր առաջ ԱՄՆ-ն էին տալիս այդ ինֆորմացիան, սուտ խորհրդային միությունը 3 օր հետո ինֆորմացիան ցույց է տալիս, որպեսզի ճշմարտություն լինի, եւ դրա դիմաց ստանում են գումար։ Գումարը ուղարկում են ԿԳԲ-ի, ԿԳԲ-ն Անդրոպովը բարկանում է, թե մեզ այդ գումարը մի ուղարկեք, ծախսեք այդտեղ ցանցերի վրա։ Եվ սրանք հասկանալով, որ ԱՄՆ-ին իրենք խափում են, արդեն բավական ժամանակ է ԱՄՆ-ն մտածել է, փող են տալիս սա են վերցնում, փող են տալիս սա է վերցնում, տեսեք կուլմինացիոն կենտրոն։ Նրանց թվում է, թե իրենք ամեն ինչին տիրապետում են, բայց գալիս է մի ժամանակ ԱՄՆ-ն էլ նրանց է ասում, սա կանեք, նա կանեք, որ սրանք արդեն փորձում են փող արդեն համագործակցել, փող, ինֆորմացիա, ինֆորմացիա, փող, բնականաբար նրանք էլ են ինֆորմացիա տալիս սրանցի դիմաց։ Սրանք զեկուցում են խորհրդային միությանը եւ փորձում են որևէ գործողություն կատարել, հիմնականում դա լինում է Կովկասի դեպքերը, Եվրոպայի դեպքերը, պարզվում է, որ ԱՄՆ-ի փոխանցած ամբողջ ինֆորմացիան կրկին անգամ սուտ է։ Եվ այստեղից դուրս է գալիս ԿԳԲ-ի հատուկ ծառայությունը լրտեսական, լրիվ սխալ։ Հիմնականում նրանց կոտորվելուց հետո վիմպելի մոտավորապես մինչև 2007-8 թիվը այդ հատուկ զորքերը չկային։ Բայց 2007 թվից հաշվի առնելով, ուշադիր հիշեք, 2007, 8, 9 թվերից հաշվի առնելով, որ այդ ուժերը ներկայացնում էին նաև ոչ միայն պետության արտաքին պաշտպանություն, այլև ներքին իրենց պետության կամ ներքին գաղութների, ինչպես Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Ուկրաինան վերահսկելու միջոց, հասկանում եք, չէ՞, այդ ծառայությունը վերականգնվում է Վլադիմիր Պուտինի կողմից։ Վերականգնում է այս հրեշի կողմից եւ կցվում է աշխարհի ջանը։ Այնինչ որ Հայաստանում կատարվում են սպանություններ, ոչ մեկ չգիտի, թե կուս ԿԳԲ-ի պետ կամ բան անկախնայինություն իշխանության ժամանակ, այնինչ որ սպանվում է Ղազախստանում նախագահի փեսան, հետո վերակենդանանում է, հետո նորից սպանվում է, հետո փոքր տղան, հետո թոռը, այնինչ որ Ուկրաինայում բազմաթիվ գեներալներ են պայթում, այնինչ որ տարբեր երկրներում Վրաստանում է սպանվում վարչապետ կամ բան, բոլորը միշտ գցում են ներքին քաղաքականության վրա, բայց այստեղ բոլորը մատը խառն է հենց այս խմբի, որովհետև նրանք սովորել են գործողությունները կատարել այնպես, որ նրանք բազմնախ մեծ խումբ են, մոտավորապես 1500-ից 2000, նրանք հաշվի են առնում այդ երկրի երկար ուսումնասիրում են քաղաքական եւ ամբողջ դաշտը, եւ կատարելով որևէ սպանություն կամ բարձրաձայն ինչ-որ պայթյուն դիվերսիա, փորձում են այդ երկրում գցել իրենց կեղտոտ գործը, որ հետո կարողանան նվաճել։ Իսկ այսպիսի գործ ցավոք սրտի Հայաստանի հանդեպ շատ են արել, բոլորը կհասկանան ու կտեսնեն։ Այս մասին թե կբացեն վիմպելի գործը, կնայեն եւս 20-25 տարի հետո արդեն մնացած Հայաստանի մասին կասեն, ես դա չեմ կարող ասել, բայց որ հայաստանյան ցանկացած դեպքերին ցանկացած ղեկավարի մահվանը նրանք կան, սա անխուսափելի է, սկսած սեպտեմբերի 20, հոկտեմբերի 27 եւ այլ գեներալներ, մի խոսքով ղեկավարներ եւ այլ սպանություններին, անկախնայինս գնդակահարված թե թունավորված թե հանկարծամ մահ եղած ղեկավարներին։ Ահա այսպիսի հետաքրքիր լուր էի ուզում ձեզ ասել, նորություն էի ուզում ձեզ պատմել, հարգելի ներ, սա նաեւ պատմական եւ զգուշավոր ծրագիր է, ինչի էի սա ուզում ասել, որ իմանաք, որ իրականում սովետական ԿԳԲ-ն ոչինչի առաջ հաշվի չի կանգնել նույնիսկ իր զինվորի։ Հենց այնպես չէր, որ ես պատմեցի Աֆղանստանի դեպքի մասին, երբ այնտեղ ուղարկում են 1500 զինվոր, բայց հետագայում արդեն զեկույցի մեջ նշվում է, որ նրանք այդ 1500 զինվորին միտումնավոր զոհ տվեցին թե կուզելի ծորքերի, որպիսի իրականում ճշտ են այդ տարածքում այդ մարդիկ կան թե չէ։ Այսինքն թնդանոթի միս իրենց ասած օգտագործումը իրենց վրա է, ինչն էլ հիմա կատարվում է Ուկրաինայում։ Իսկ ինչ կատարվում է Հայաստանում, ես ուզում եմ կարճ անդրադառնալ, որովհետև սա արդեն չափերն ասում է, ես մի բանի վրա եմ ապշած, որ ինչի պիտի Հայաստանի հայ մարդուն, Հայաստանը պերսոնա նոն գրատա հայտարարի։ Ադրբեջանն է հայկական ազգանունով մարդկանց պերսոնա նոն գրատա հայտարարում։
Ինչեա Նիկոլյան թուրքական հրաման կատարող ղեկավարությունը պերսոնա նոն գրատա համարում հայ մարդուն անկախ նրանից որ կուսակցության անդամ է։ Կլինի տեսեք, ես միշտ ճիշտ եմ ասում, ամենաշատը ով է դաշնակին գտնում, ես, բայց դա կապ չունի դաշնակցության անդամ է թե Հնչակյան անդամ է թե թեկուս քաղաքացիական պայմանագիր է թե ես իմ հանրապետական է։ Հայ մարդը, որ գալիս է Հայաստան, կապ չունի ինքի ինչա, պերսոնա նոն գրատա իրեն չեն հայտարարում։ Պերսոնա նոն գրատա հայտարարում է այն մարդը, որը հայրենիքի դավաճան է, ոչ թե հայրենիքի մասին ինքի կարծիքն ունի։ Պերսոնա նոն գրատա, որ հայտարարենք Հայաստանի 4 ղեկավարներ իրենց 150,000 թալանչի վեցանոցներով, դրանք են դնել պերսոնա նոն գրատա։ Ոչ թե Հոլանդիայում ապրող որևէ դաշնակ, կամ պերսոնա նոն գրատային հայտարարում Արցախ չեն թողնում, ռուսական զորքը Արցախ չի թողնում Ռաֆի Հովանեսյանին։ Էլի եմ ասում, Ռաֆի Հովանեսյանը աշխիս լույսը չի, ես նրան համարում եմ ոչ ադեկվատ մարդ, բայց դա կապ չունի։ Հայ մարդուն ռուսը որոշում է թողնել թե չէ։ Եվ հետևորդներից մեկ օգտատերից լավ էր գրել, մի հատ կարակ է ցուցակը տպեք, տեսնենք դուսն ենք ապրում, ենք պերսոնա նոն գրատայի տակ ենք թե չէ։ Թանգու կրակ տոմսերը առնում գալիս ենք, բայց որ պերսոնա նոն գրատա լինենք։ Այո, հենց այսօրվա դրությամբ Գերմանիայից ամենաեժան տոմսը դեպի Երևան 780 եվրո է ուղիղ թռիչքը։ 780-ից սկսած իմիջալյուս, կարող եմ ցույց տալ ապշեք, դուք ինքներդ խփեք նաեւ Գերմանիայից Երևան 780-ից սկսած մինչև 1500 տոմս կա, որովհետև Հայաստանը հիմա Գերմանիայի համար հանդիսանում է բավական նոր ու լավ տուրիստական ուղղություն։ Հասկանում եք, այսինքն ինչի պիտի ընդունենք հայը, որը ունի անձնագիր եվրոպական, այդ մարդը գա կամ ինչ որ թեկոս Հայաստանի քաղաք թեկոս Ռաֆի Հովանեսյանը գնա Արցախ, ասեն չէ, քեզ չենք թողում, ինչի ռուսնա որոշի։ Ռուսնովա որ որոշի։ Մեզ մեր հողի վրա թողել թե չէ։ Այս սրա դեմ պիտի պայքարեք, սրա դեմ պիտի պայքարել նրա համար, որ տեսեք գնացիք կանգնակ, հիմա ձեն չեք անում, կեսը թաղում հանում եք, կեսը 11 լավ են արել, բռնել են բանի տղուն, էլի Սաշիկի տղուն ազատին, Լիսկայի տղուն ազատին, հերթով ասացին է հետո։ Այն ով որ էշիպես գնաց կորած Նիկոլ բան, ես կոսեն ծնենցը իբր Քոչանին պաշտպանելու, Քոչանին իբր բոլորով ձերբակալվան, նրանց հանեցին, դրանց թողեցին բել։ Այսինքն երկուսով միասին խաղում են այն խաղը, որը նրանց թելադրում է Ռուսաստանը, այնի աղվեսն է, այն էլ ոչ։ Ցավոք սրտի էսպիսի բանը կատարվում Հայաստանում։ Ուզում եմ ասել հարգելինես, վերջացնել հաղորդումը նրանով, որ քանի դեռ մենք ժողովրդով չենք կարողանում միասին լեզու գտնել, մեր մոտ ոչինչ չի ստացվի։ Չի ստացվի, որովհետև ժողովրդի ամեն մեկը գնում է իր ուզածով, ամեն մեկը գնում է իր փողի հետևից, ամեն մեկը գնում է մեկը 5000 տվես նրա հետևից։ Ցավոք սրտի այդ 5000 այսօր փող չի, բայց այսօր 5000-ով ցույցի գնացողներ կա։ Քանի դեռ մարդիկ չեն փորձել մտածել իրենց երեխայի ապագայի մասին, դեպքերը դա են լինելու։ Իսկ մտածել պետք է տարբերություններով, եւ կրթական, եւ գիտական, եւ ռազմական, եւ մշակութային բոլոր ուղություններով։ Մենակ հելնել բեմի վրա պարթռնելով չի կամ մենակ սամանով չի, բոլորը իրար հետ պիտի լինի։ Մենք պարտավոր ենք միասին լինենք ու մտածենք միասին, հարգելիներս։ Չպիտի ընկնենք այն միջին սերունդին, եմ ասում, չընկնել էս եսա, այն եսա։ Եթե հավատում ես, գոնե թափի վրից այդ ռուսամոլությունը սա, ջղայնանալը չի ստացվում, հայելը չի ստացվում, գորալը չի ստացվում, գոնե փորձեք լսել իրար։ Ասեք, հա, ընկեր ջան, օրական 100 հոգի ինձ ռուսի համար տակը ինչ ասես գրում են ու ես բլոկում եմ, որովհետև չեմ էլ ուզում պատասխանել ինչ որ տամակարտակ մարդկանց ռուսատար։ Այսինքն մարդիկ Պուտինին վիրավորելու համար հայը կարա հային կպնի։ Հայը կարա հային կպնի այն մարդու համար, ով որ Հայաստանը կործանում է։ Այ ամենացավոտ բանը հետ ամեն ժողովուրդ, որ այն մյուսն է Նիկոլն, հիմի նույն, ուրեմն ասեմ ձեզ, Նիկոլի ու բանի թերթերը կատեգորիկ ու մյուս թերթեր կան, օրինակ տպում են կատեգորիկ Արցախ մյուս կա, չգիտեմ ո՞մա պատկանում, բայց գասվում է, որ երկուսին է պատկանում, կոնկրետ կոպի փաստանում ադրբեջանական հաքին ազը, լուրերը 1 րոպե տարբերությամբ։ Ադրբեջանը ասում է, չեն կրակել, սա հաստատում է, որ Ադրբեջանը չի կրակել։ Նույնն է Նիկոլի թերթերը, Ազատություն ռադիոկայան եւ մյուսներ։ Այսինքն այնպես իրավիճակ է ստեղծվել, որ մարդկանց խառնաշփոթի մեջ են պահում, որ չիման։ Ու այս ամբողջը էլ այնց այդ կադեբեյան հիմնենք, հիմունքն է, որ երկրում քաոս սարքի միջև տեսնեն Ուկրաինայում ինչ է լինում։ Իսկ ինչ է լինելու Ուկրաինայում, ես կարճ կարող եմ ասել։ Ռուսաստանի պարտությունը, Ուկրաինան կարող է խաղից դուրս գա ավերված, բայց իր տարածքի վրա ապրող երկիր, իսկ Ռուսաստանը դուրս է գալու ավերված ու մասնատված։
մասնատված, որովհետև նախ ասեմ ձեզ, որ հենց նոր լուրն եկա, որ բոլոր խմիչքի, թեյի, թեյեր, կոֆեներ եւ այլն ֆիրմաները նույնպես դուրս են գալիս Ռուսաստանից։ Դրանք էլ են դուրս գալիս, էլ ապրանք չեն ներմուծում։ Հասկանում եք, ոչ թեյ, ոչ կոֆե, ոչ սնունդ, ոչ հագուստ, ոչ մի բան Ռուսաստանը արտադրանք չունի։ Ինչ պիտի արտադրի, հա, ասենք մի երկու օճի ստի տրիկոտաժն արտադրե, մի երկու Կովկասյան հանրապետությունը, ասենք Կարեն ուղարկեն էս անեն նրան, հետո։ Հետո այդ 100, թեկուս 150, լավ, թողենք իրենց թիվը 150 միլիոն մարդը ոնց են պայելու, որ մեխի արտադրություն չունի։ Հասկանում եք, չէ՞, այս ամբողջը տանելու է նրան, որ Պուտինը որպես ընդհանուր համաշխարհային կլանի մի անդամ ինքը եկել է, որ Ռուսաստանը կործանի մտա նրա մոտ ստացվում։ Իսկ են, ով գոռում են առանց ռուսի հայ չկա, ես չկա, ինչ չկա, հիշեք, որ դուք նպաստում եք թշնամուն, որովհետև ես իմ խոսքում չեմ օգտագործելու հայույանք, դա վերա իմ հաղորդման ձևից, ես հայույանք չեմ օգտագործել, ասում եմ, դուք սատարում եք թշնամուն։ Այն, որ Արցախի ասումա վիրավորելով են բեղերով Դավիթ Բաբայանը, ինչ ասումա վիրավորելով Ռուսաստանին, վիրավորում եք Արցախի։ Այն նման սատանաները պիտի ժամանակ կար 15-16-րդ դարում կրակի վրա այրում են, նա հերետիկոսությունը։ Հասկանում եք։ Այսքանից հետո կամ վիդեո կամ մյուս, հասկանում եք, այն դուրս եկա, որ մարդիկ, որոնք 30 տարի առաջ Հայաստանում հերոս էին, դուրս եկա, որ իրենք Ռուսաստանի հերոսներն էին, պետք եղա ժամանակ հայ ժողովրդի արունը ծախեց, լինելով Արցախի ղեկավարություն իրենց լակոտ լուկուտով, երևի Հայաստանի ղեկավարություն իրենց լակոտ լուկուտով։ Բայց այս բոլորին վերջ կհարգելիներս, ամեն ինչն է վերջանալու, ինչ ունի սկիզբ, ունի վերջ։ Ինչու վերացան դինոզավրները, որովհետև նրանք ոչ մեկին չեն տանդուրշում այս աշխարհի վրա։ Վերանալու են այ տենց ռուսներն ու իրենց համակարգը, կգբ-ից ռուսաջհուդական բոլշևիկյան համակարգը, որովհետև իրենք է ոչ մեկին չեն հանդուրժում, իրենք չեն ապրում, ալքաշ, նարկաման, թամբալ պարկած են տուն, ուրիշներն չեն թողում ապրել։ Այս ֆոնի վրա էլ ուզում եմ ավարտել իմ հաղորդումը, մաղթում եմ ձեզ բարի գիշեր։